Մոսկվայի Պրինց Պարկ համալիրի Մոնարխ դահլիճում Հայաստանի և Արցախի Հանրապետությունների անկախության 25-ամյակին նվիրված ազգային հայրենասիրական երգի երեկոյի մեկնարկից ռոպեներ առաջ Հայաստանի ժամանած ճանաչված երգիչներ Արսեն Գրիգորյան, Մկրտիչ Մկրտչյան, Սահակ Սահակյան, Սամվել Երանյան, Դավիթ Ամալյան և Ռուբեն Սասունցի փորձում էին միասնական մեկ ձայնով հանդես գալու ուրույն ձևաչափով ելույթը։ Համերգային երեկոն մեկնարկեց Մոսկվայի հայ մարմնակրթական ընդհանուր միության սկաուտների քայլերթով Հայաստանի և Ռուսաստանի պետական օր ներկերով։ Դեպի Արարատ պարային համույթի գեղեցիկ ելույթով էլ բացվեց հայրենասիրական ոգեղեն երգի բարձրակարգ ու կենդանի կատարմամբ նոր ձևաչափով բացառիկ երեկոն, որը կազմակերպել էր մոսկովյան Դեպի Արարատ կազմակերպության նախաձեռնությամբ։ Сегодня мы здесь собрались, чтобы праздновать 25 лет независимости. Այսօր մենք հավաքվել ենք այստեղ նշելու երկու հայկական հանրապետությունների անկախության, պայքարի, խաղաղ աշխատանքի ու կայունության 25 տարին։ Երկու հանրապետություններ, որոնք մենք հայերս չենք տարբերակում միմյանցից։ Մենք մեկ միասնական ազգ ենք, որը անկախ պատմական ճակատագրից միշտ լինելու է պատմական Հայաստանում և հայկական լեռնաշխարհում ապրող ժողովրդի ժառանգորդը։ Ասելով Արցախ, մենք հասկանում ենք Հայաստան։ Անկախությունն ու ազատությունը մեր գոյության ամենակարևոր հատկանիշներն են։ Ու այն բազմիցս մեր բազմադարյա պատմության ընթացքում ստիպված են եղել պաշտպանել արյունով ու արժանապատվորեն։ Մենք խաղաղասեր ժողովուրդ ենք։ Մեզ համար չկան լավ ու վատ ազգեր։ Բոլորը հավասար են Աստծո առաջ։ Սակայն Ադրբեջանի ու Թուրքիայի մեր ժողովրդի մշակույթն ու պատմությունը, հերքելու քաղաքականությունը ստիպում է մեզ պաշտպանել մեր իրավունքները։ Մենք հավասար ենք հավասարների մեջ, ոչ ոքի չնախանձելով, ուրիշինը չցանկանալով, պատրաստ ենք համագործակցել յուրաքանչյուրի հետ, ով հարգանքով կմոտենա մեզ։ Այսօր մեզ մոտ տոն է։ Երաժշտության ու մշակույթի լեզվով մենք կփորձենք գտնել մեզ, մեր արմատները, բացել մեր տեսակը, ցույց տալ մեր սերը աշխարհի նկատմամբ ու դարձնել այս աշխարհը ավելի լավը։ Մեկ միասնական կատարմամբ կենդանի հնչողությամբ ներկայացված ազգային հայրենասիրական երգերի ընտրանին, ազգային վերածննդի ու հայոց պետականության վերակերտման իր խորհրդով կարող է դառնալ հոգևոր սնունդ ու դաստիարակել աշխարհի տարբեր անկյուններում ապրող յուրաքանչյուր հայի։ Երգեր, որոնք ուսուցանում ու պատմում են հայրենիքի, նրա պաշտպան սիմվոլի ու հայի ազատատենչ ոգու, ազատագրական պայքարի պատմական հերոսների, Անդրանիկ, Դրո և նրանց կողքին նաև այսօրվա արցախյան հերոսամարտիկների մասին։ Այս երգերով հնարավոր է պատմությունը իմանալ, մեր հայոց պատմությունը իմանալ։ Այս երկերով կարելի է դասերակել յուրականչուր հայի իբրև զինվորի, զինվոր, որը որ կարող է զենք չվերցնի իր ձեռքը, բայց յուրականչուր գործ, որ ինքը անի, դա նվիրված լինի հայրենիքին, հայրենիքի շենացմանը, հայրենիքի հզորացմանը։ Դրա համար երկը հայեցի, հայկական երկը, հատկապես ազգային երկը, ինքը շատ մեծ ուժ ունի իր մեջ, հային իր տեսակի մեջ պահելու, որը որ այսօր փորձում ենք տարածել։ Մոսկովյան Լեփլեցուն դահլիճում հայկական ոգեղեն երգերի ինքնատիպ կատարումը Ռուսաստանում ապրող հայի համար հնչում էր որպես հայրենիքի անկախության հարատևման ու ուժի խորհրդանիշ։ Անկախություն, որ ձեռք է բերվել պայքարով ու հաղթանակով, իրականություն դարձել հայ ժողովրդի տոկունության ու սխրանքի միջոցով։ Պետք է մենք ապրենք այս երգերի ոգևորվածությամբ, իմաստով, պատմությունով, որ այն մեր կյանքում դառնա ուղեցույց ապրելու, այդպես արարելու, ինչպես որ ժամանակին մեր պապերն են արարել և իրենց մասին երգեր են ձոնվել, մենք էլ փոխանցում ենք այդ երգերը, որպեսզի մեր սերունդը ապրի ու արարի հայրենիքի համար։ Կարոտ ենք այսպես երգերի, համերգների։ Երգերները շատ ուժեղ երգերեր, ինձ դուխս բրսրին։ Կեցի հայազգը։ Սիրված երգիչները ավելի քան մեկ ժամ անընդմեջ ոգեշնչեցին ներկաներին։ Հայրենասիրական մաքուր ու անաղարտ ազգային երգի ոգեշնչ ռիթմի ներքո ալեկոծվեց դահլիճը։ Մոսկվահայ երիտասարդների խրողտ ու ոգեշնչ պարն էլ հաստատեց հայոց աննկուն կամքի ու ամեն տեսակի մարտահրավերների դեմ միասնական լինելու, ազատատենչ ոգու և հայրենիքին տեր լինելու հաստատակամությունը։ Ժողովրդական Արթուր Հախինյան, Մոսկվա, երկիրն այսօր։